Այսօր աշխարհակաղակական բավական բուրըն շրջան է եւ տեղի ունենում, հա, Ուկրաինա, Ռուսաստան լարվածություն, Հայաստանի իշխանությունները փորձում են չեզոքություն պահպանել։ Ինչպես եք դուք գտնում իրավիճակի լուծումը եւ ինչ պետք է անենք մենք։ Մեզ պարզ պատմության դասը տալիս է ուղղություն, դարեր շարունակ մենք Ռուսաստանի հետ կողքի քայլել ենք, դե առաջին աշխարհամարտի, դե երկրորդում, հատկապես երկրորդում մենք ապացուցեցինք աշխարհին, որ հայը երբեք չի գնակում նացիստական ոխերմական այդ խժդժոցներին, ստեղծված իրավիճակին, որը ստեղծում է հատկապես արևմուտքը, իսկ արևմուտքը մեր համար երբեք դրական ոչինչ չի արել, հակառակը, փորձել Հայաստանի կործանման սկիզբ դնելով տարանջատել Հայաստանը Ռուսաստանից, 41-45 թվական հայրենական պատերազմի ժամանակ 632,000 հայ մասնակցեց պատերազմին, որից 300,000-ը զոհվեցին հանուն հեն գաղապարների, որը նշանակում է պաշտպանել Հայաստան պետությունը։ Մենք բոլորս գիտակցում ենք մեր պատերազմի հայրերը, որ եթե Ռուսաստանը հանկարծակի տանուն տա պատերազմը, Թուրքիան այստեղից անմիջական անցումով միանալով միջնասիական թուրքական պետությունները ստեղծելա Թուրան ու Հայաստանը բնաճնջվելու, դրա համար մի մարդու նման 632,000 գնացին, 2.7 միլիոնանոց Հայաստանից գնացին կռվելու, զոհվեցին, բայց չթողեցին, ու եթե հանկարծակի ֆաշիստական Գերմանիան Գրոզնի հատվածում տանուն չտար, գնար միանար ադրբեջանական խաժամուժին, ունենալով վարլակ սուկային նյութերի պաշար, արդեն պրոբլեմատիկ խնդիր առաջանալու։ Տեսեք, սասնածռերն ասում են, եթե Ռուսաստանից, այսպես ասած, հրաժարվենք, Միացյալ Նահանգները 10 րոպեում կգան մեզ օգնության։ Ինչ կասեք այս մասին։ Ուրեմն երբեք ու երբեք չի կարելի հիմնական շեշտ դնել, ինչ որ մի ամերիկան նա գտնում է բավականին շատ նորաստեղ մի հատ երկիր է, մենք դարեր շարունակ Ռուսաստանը կողքի ապրել ենք, ու մեր համար մեծ քույր է ծառայել Ռուսաստանը, իսկ մենք հայերս փոքր եղբայր Ռուսաստանի կողքին կանգնած ու միշտ սատար ենք եղել, հատկապես Կովկասյան տարածքում մեր վրա հիմնականը ստեղծված Ռուսաստանի համար, ու մենք չենք զիջելու երբեք այդ ֆաշիստական, նացիստական գաղափարախոսներով դողորած բոլոր նրան, ովքեր կփորձեն գան Ռուսաստանի վրա, ես պատրաստ եմ իմ զորքով կռվելու հանուն այդ հաղթանակի, որպեսզի Հայաստանը գոյատևի։ Դուք պատերազմի բովով եք անցել, այսօր իշխանությունները նույնիսկ հարցականի տակ են դնում, թե հնարավոր է Արցախը լինի նաև Ադրբեջանի կազմում, ինչ կասեք այս հայտարարությունների այս մասին, հա։ Արցախի Ադրբեջանի կազմ լինելու խնդիրը բացառվում է, քանզի տեղակայված ռուսական զորքեր, որոնք խաղապահներ, նրանք քաշ գիտակցում են, եթե հանկարծակի Արցախը Զանգեզուրը կորցրեցի, իրանք կորցրում են Կովկասում հենասյունը իրան, դրա համար այսօր կրկնապատկ է հրապատկել են ռուսական զորքերի քանակը Հայաստանում, ու չի լինելու դա հակառակը, մոտակա 2-3 տարվա ընթացքում մենք վերարտադրվելու ենք, վերածնվելու ենք ու նորից ախտելու ենք այս իշխանությունների օրոք հնարավոր համարում եք։ Այստեղ արդեն իշխանության խնդիր չի, այստեղ իշխանության խնդիրը չկա, հա, իշխանությունը շատ փոքր է համաշխարհային մեծ քաղաքական թատերական մարտական արվեստի բնագավառում, այստեղ խաղում են շատ մեծ պետություններ, արդեն շատ խոշոր պետություններ, չմոռանանք նաև այս նույն արևմուտքը, որը անգլոսաքսոնական արշավանքը ձեր չի մոռացել Հայաստանի կորտանման հիմնականը, նաև անգլիական մարտական գործունեության ծրագրում դրված, քանզի ինքը անմիջական աջակցություն է ցույց տալիս Թուրքիային, և նաև չմոռանանք, որ ռուսները իրավունք չունեն մոռանալու, որ 41-45 թվականի երկրորդ համաշխարհային ժամանակ ամենախոշոր աջակցությունը ֆաշիստական Գերմանիային տվեց Թուրքիան, ոչ թե միայն մարդկային, այլ նաև ռազմատեխնիկական, նաև մետաղյա հզորություն տալով գերմանական ֆաշիստական ուժին,